Սպիտակ ժապավեններ, արթոքված վերնաշապիկներ եւ պայծարծավ կեփնջեր։ Ադրբեջանում սկսվել է նոր ուսումնական տարին։ Երկրի ողջ տարածքում ավելի քան 160 000 տղաների եւ աղջիկների համար հնչեց առաջին զանգը։ Նրանք դպրոցի հետ առաջին հանդիպման անհամբերությամբ էին սպասում։ Ես շատ եմ անհանգստանում, ուզում եմ շուտ հանդիպել նոր համադասարանցիներիս, նոր ուսուցիչներիս հետ։ Շատ հուզիչ է, միևնույն ժամանակ ուրախալի, պետք է ամեն ինչ հասցնել, և դպրոցական, և նախապատրաստական դասերը։ Իհարկե դա դժվար կլինի, սակայն մենք կարողանանք դա անել։ Շատ ուրախալի օր է, ամռան հանգստացել եմ, սակայն մի քիչ կարոտել եմ դպրոցը, ուզում եմ ուշադրություն դարձնել որոշ առարկաների վրա։ Ավելի քան 1.7 միլիոն ադրբեջանցի դպրոցականների համար մեկնարկել է նոր ուսումնական տարին։ Այս տարի երկրում կառուցվել է 20 նոր դպրոց և 8-ը բացվել է հիմնանորոգումից հետո։ Բայց այդ հեռավոր գյուղերում և բարձրելիֆային վայրերում կառուցվել են մոդուլային տիպի 15 հանրակրթական դպրոցներ։ Ընդհանուր առմամբ այս տարի աշակերտների առջև իրենց դռները բացեցին շուրջ 4500 դպրոցներ։